Ողջ ունում եմ աշխարի ամենահամովասեր և ճաշակավոր հետևորդներին Միլայի խոհանոցից։ Սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ պատմել ահա այս կարասիկների պատմությունը։ Ուրեմն իրենք շատ թարմ էին, երբ անցնում էի ձկնավաճառի կողքով, ակամա հայացքս հառեցի այդ տաամաների մեջ, որտեղ վաճառվում էին ահա այս կարասիկները, և տեսա, որ բոլորը գրեթե կենթանի էին։ Շատ խղճահարվեցի, շատ ազդվեցի, բայց նաև գնահատեցի թարմությունը։ Իսկ ամուսինս, որ ամենևին ձկնասեր չէ, սկսեց ինձ կշտամբել, թե ինչու ես կանգնել ձկների կողմը։ Բայց այդ ընթացքում, ինչ ես նայում էի ձկներին ու խղճահարությունից բացի, ի մեջ ծնվում էր նաև բաղադրատոմս, թե ինչ կարել է պատրաստել այս գեղեցկուհիներից։ Եվ ես պնդելով գնեցի կարասիկները, բերեցի, բայց որ կենթանի էին, չէի կարողանում կպնել։ Ամուսինս այս անգամ բարկությունը մի կողմ թողեց և օգնեց ինձ սրանց մաքրելու։ Ինքը մաքրեց, ինքը բորը դատարկեց և լվաց։ Հիմա այսօր ես նորից, դա գիշերն էր, արդեն ուշ գիշեր էր, որովհետև թողեցինք, որ ձկները այդպես կենթանի չէինք կարող քերթել, էլի, խոսքով թողեցինք բոլորը մահացան, հետո միայն արդեն երեկոյան գիշերը մաքրեց, լվաց, տեղավորեցի սառնարանում, և այսօր ահա թարմագույն այս փոքրիկներով կպատրաստեմ տապակա։ Ասեմ ձեզ, որ կարասները երբեք խաշված համեղ չեն լինում, սրանք միայն պետք է տապակել։ Ուղղակի հիմա կպատրաստեմ այն համեմունքները, որոնցով կտապակենք, կտապակեմ ձիթապտղի յուղով և կավելացնեմ կարակ։ Ինչու այս երկուս, ուրեմն ձիթապտղի տապակելիս շատ համեղ է ստացվում, իսկ կարակը մի տեսակ հագեցնում է համը և ավելի համեղ է դառնում մեր տապական։ Նախ հիմա ձկնիկների փորը մեջտեղից կբացեմ և բոլորը տապակ երեսով կանեմ, ավելի տապակ կանեմ, հասկացաք միտքս, կամ հիմա անեմ և ձեզ ցույց տամ։ Ահա այսպես բացելուց հետո սիրելիներս ողնաշարից կտրելով բացեցի նաև այս գլուխը, ասեմ ձեզ բավականին կոշտ փշերով ձկնիկներ են, սրանց փոքրության այսպես չնայեք շատ սուր փշեր ունեն, եթե որոշեք այս բաղադրատոմսով պատրաստել, սիրելիներս նկատի ունեցեք։ Լավ, հիմա սկսեմ համեմել, այսինքն աղ եմ անում երկու կողմից, ահա այսպես, ույ, աղը շատ արեց ես մի կողմը, հիմա կտրորեն, մեզ երեսնիլ կանեմ, շատ շատ սուր փշեր ունեն սիրելիներս, շատ զգուշ կլինեք, ձերքով ուզեցի աղը տարածել, արդեն ձերքս ծակեց և արյուն եկավ, այդ կարգի սուր փշեր են։ Աղ անելուց հետո սև կարմիր պղպեղ սումախ կանեմ և կթաթախեմ ալյուրի մեջ։ Աղը, սև պղպեղը, կարմիր պղպեղը, սումախը արված են երկ կողմից, ինչպես ասացի, հիմա կթաթախեմ ալյուրի մեջ։ Սա ևս արված է, իսկ հիմա տաքացնում ենք գրիլի թավան, լավ պետք է շիկացնենք սիրելիներս։ Քանի որ արդեն գրիլի թավան լավ տաքացած է, շիկացած թավայի վրա տեղափոխում ենք ձկները, կաշին ի վեր վիճակում ահա այսպես տեղափոխելով, ահա այսպես, և վրան ցողում ենք ձիթապտղի, ոյ, բարակ շիթով, սա էլ մեր բարակն է, տես արդյոք, դրաման ձիթապտղի շիթը պետք է դատարկել են բարակ զորակով դրանելանը։ Հողնում ենք 5 րոպե տապադվի, այն է հետեք շրջում ենք հաջորդ կողմը, պետք է հաջորդ երեսին են ձիթապտուղ այդպես բարակ թողեին, բարակ շիթով, բայց քանի որ մեզ մոտ ծորը ավելի առատ եղավ, թափով եկավ բուսայուղը, ուս թվում են բավական կ Եվ պետք է արդեն շատացնելը, կալորյաների քանակը, բավական է, այսկացա։ Սիրելիներս, հիմա շրջում ենք հաջորդ երեսին, կսեք, ինչ լավ ոսկի գնել են ձկնիկները, շրջեմ նայում հաջորդը, ուս, ես մետը դեռ տեղում է տապակվելու,
ճիշտ է ժամ ասում ենք տապակվելու համար, բայց գազի կալորականություն հաստատությունը ևս գոյություն ունի, բարեկամներ, օրինակ թվում է թե նույն գազն է, բայց օրինակ վարդենիսում այդ նույն գազով ես շատ ավելի արագ եմ սուրբ եփում, քան այստեղ Երևանում։ Ուզում եմ ասել, տեսեք, քշրեցի, իդեպ շատ նուրբ միտունի, ի տարբերություն ոսկորի։ Պետք է զգուշ լինեք, խոսելով ընկա, ես այս մեկին ինչիք աղճատեցի։ Հա, ասածս այն է, որ երբ ասում եմ տապակել օրինակ միսը 5 րոպե, 7 րոպե, դուք պետք է նաև իքնուրին կողմնորոշեք ըստ ձեր գազի կալորականության, որովհետև գազի ուժից է կախված նաև, ոչ թե մարման բարձրալ, հենց ուժից։ Դա կոչվում է գազի կալորականություն, թե որքան և ինչ ժամանակում կպատրաստվի ձեր ուտեստը։ Օրինակը բերեցի սուրճի վրա, Երևանում մի բաժակ սուրճ գնելու ընթացքում ես կարող եմ պարանին մի 10 շոր փռել, կարող եմ գնալ պատշգամբ վերադառնալ, բայց դեռ այդ մի բաժակ սուրճը չի պատրաստվել։ Մի դեռ վարդինիցում դրեցի, փորձեցի լույսը անջատել, մոտեցա, արդեն սուրճը թափվել է։ Ասացի, սա իր ավելավ է կոնկրետ օրինակով կանեցամ պատմել։ Լավ, հիմա կտապակվի, երբ արդեն զգամ, որ գրեթե պատրաստ է, վրան կավելացնեմ կարաթի շերտիկներ։ Ժամանակն է կարաթն ավելացնելու, սիրելիները։ Ահա այսպես։ Հիմա կարաթը կհալցի, ձուկը կպատի իր թավշե համով, ոչ եմ սիրում, արդեն թավշե բառը, ես ոչքով հավիսի քաղաքականացնել։ Եվ մեր համեղությունը պատրաստ է։ Պատրաստեք այսպես, եւ շատ կգոհանաք, թեթև է, էժան է, հանգիստ է, եւ հետաքրքիր է, ինչու՞ չէ։ Սա էլ այսպիսի բաղադրատոմ։ Սիրով, ձեր Նիլա։ Ահա եւ վերջ, սիրելիներս, մի քիչ փխելվեց, որովհետեւ շատ նուրբ միս էր, ինչպես ասացի, տարբերություն ոսկորների, եւ որ անկեղծ ասեմ, առաջին անգամ էի ես կարաս տապակում, պետք է շատ զգույշ լինել, արդեն հմտություն ձեր կբերեցի, բայց միս ընթացքում փորձեցի, հրաշալի նրբահամեր, հիանալի, արժե, որ անպայման գնեք եւ պատրաստեք հենց այս տարբերակով։ Սիրով, ձեր Միլա։